Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը 235 աստիգում է կատարել՝ դուգանել 33.620.000 դրամ։ 18 տնտեսվարող սուբյեկտների գործունեություն կասեցրել է։ Ծառայության տարեկան ամփոփումն է։ Տեսուչներն այցելել են 526 վաճառքի կետեր։ মান্ডրադիտակի տակ առել հացը՝ ցուն կատնամթերքն ու մսամթերքը։ Նորմալների չնչին խախտումների դեպքում էլ խմբականակը հանվել է վաճառքից։ Գործիքը հնարավորություն է տալիս 2013 թվականին գազམ་ակերպելիք եւ որ առնային աստուգում իրականացող սուբյեկտների ցանկում ընդգրկել այնտենտեսարու սուբյեկտները, ովքեր ունեցել են խնդիրներ իրացման ցանկում։ Այժմ առավելապես հսկվում է մուսամթերքի իրացումը։ Ծառայությունից հավաստիացնում են, Հաջորդ տարվանի ստուգվելու է նաև սննդամթերքի վորակը, կհաշվարկվեն եւ կհամարակալվեն խոշոր եղջերավոր անասունները։ Կանցկացվի Բուսասանիտարական մոնիտորինգ, կկազմվի կarantինից զերծ տարածքների քարտեզ։ Կհաշվարկվեն նաև այն բոլոր տնտեսվարող սուբյեկտները, որոնք գործում են սննդամթերքի շրջանառության շղթայում։ Դրանցից 900-ն արդեն գրանցվել են ծառայության կայքում։ Շուրջ 900 տեսակ սուբյեկտի մասով Սանդամթեյքի ամառտանգության պետական ծառայությունը ունի այն բազան, որը հնարավորություն կտա մեզ ավելի կոնկրետելի եւ հսկելի դարձնել նրանց գործունեությունը։ Գրանցման վերջնաժամկետը 2013-ի փետրվարն է զգուշացնում է Աբրան Բաղճագուլյանը, չգրանցվածները կտուգանվեն։ Իզաբելա Հովանիսյան, Նարեկ Եղիազարյան, Ժամլ լրատվական։